Բարև բոլորին, ես Ռուզաննան եմ։ Այսօր իմ տեսանյութում ես կխոսեմ իմ մասին, թե ես ինչ եմ ուզում։ Որոշել եմ բացել ալիք, որտեղ միասին, ինչու չէ դա կլինի իմ մոտիվացիոն ալիքը, որտեղ միասին մենք կարող ենք նիհարել։ Ես փորձել եմ տարբեր սննդակարգեր, ստացվել են, կարելի է ասել բոլորը ստացվել են, բայց ինչպես ասում են, կես ճանապարհին տարբեր պատճառներով բաց եմ թողել։ Հիմա ուզում եմ, որ ձեզ հետ միասին անցնեմ բարդ ու դժվարին իմ ճանապարհը, որտեղ եւ կլինեն սխալներ, եւ կլինեն հուսահատություններ եւ իհարկե կլինեն նաեւ ուրախություններ։ Ես ուզում եմ, որ մենք, այսինքն փորձեմ ես կարնիվոր դիետա, փորձել եմ կարնիվոր դիետա, դա եղել է մոտ 3 ամիս, արդյունքից ես գոհ եմ եղել, ուղղակի տեղից տեղ տեղափոխվելու ընթացքում խախտվել է եւ նորից վերադարձել է 5 քաշս։ Հիմա ես լավ եմ հասկանում, որ բոլոր սննդակարգերին հետևելով մարդիկ կարող են եւ նիհարել, բայց կա մի բայց, որ դա պետք է լինի քո ապրելակերպը, թե ինչն է քեզ հարմար։ Եթե դու ապրելակերպին չես տիրապետում մինչև վերջ, գոնե այնքան ժամանակ, որ արդեն օրգանիզմը սովորի, նյութափոխանակությունները արդեն նորմալ կատարվեն, գոնե այդքան ժամանակ պետք է տիրապետես։ Իսկ եթե սկսում ես բաց ես թողում, սկսում ես բաց ես թողում, դա քաշի վեր ու վար լինելու արդյունքն է, բարձրանում է, իջնում է, բարձրանում է, իջնում է եւ այլն։ Հիմա ես որոշել եմ, որ անցնել կարնիվոր նորից դիետային, կարնիվոր դիետան մի քանի բառով, կան խիստ կարնիվոր դիետա, դա մսային դիետան է, ընդհանրապես դա մսային դիետան է, խիստ կարնիվոր դիետա, երբ այնտեղ ուտում ենք մենակ տավարի միս, աղ, մաքուր ջուր եւ բնական ճարպեր, այսինքն ճարպոտ միս։ Կա կարնիվոր դիետայի մի խումբ, սա ասեցի դասական խիստ դիետայի մասին, կա մի խումբ, որը ուտում է կենդանական ծագման բոլոր սնունդները, ուտելիքները, դա նորից եմ ասում, միսն է, գլխավոր դերերում, միսը, ձուկը, ձուն, կենդանական պատկանող բոլոր տարբեր ճարպերը, խոզի միս, խոզի ճարպ, հավի միս, հավի ճարպ, ձուկ, ինչպես ասում են, տավարի միս, տավարի ճարպ, կարագ, մի խոսքով դա կենդանական ծագման դիետա է։ Իմ փորձից ասեմ, որ դա խիստ է, դա իհարկե կարոտում ես բոլոր բույսերին, եթե դու բույսերը, բանջարեղենները, մրգերը սիրում ես, կարոտում ես, ինչը ես իմ դեպքում ես սիրում եմ բանջարեղեն եւ մրգեր, բայց դա ամենը իմ համար
լավ դիետան է այն առումով, որ ինսուլին հավասարակշիռ է պահում, իմ ինսուլինը չի բարձրանում։ Եթե ինսուլինը բարձրանում է, բնական է ուտելիք ուտել ուզում ես։ Նշեմ, որ ես ընդհանրապես շաքարային դիաբետ չունեմ, բայց իմ ինսուլինը բարձր է։ Հիմա որոշել եմ ձեզ հետ կիսվել իմ սննդակարգով, չնայած դա այնպիսի սննդակարգ է, որ չես կարա օրինակի համար տարբեր ինչ-որ տեսակի, ինչը չէի ասի կետո դիետայի համար, դա էլ եմ փորձել, տարբեր տեսակի ափսեներ պատրաստել քեզ համար, դա շատ բնական պարզ ուտելիք է, ձու, միս, ձուկ, միս, մսային արգանակներ, մի խոսքով սիրելիներս, ինչ եմ ուզում ասել, կներեք իմ այս նախ առաջին տեսանյութն է, մի քիչ դժվարանում եմ խոսել, հույսով եմ, որ ինչպես ասում են, կբացվեմ, բայց շատ եմ ցանկանում ձեզ հետ միասին վերջնական իմ խնդիրը լուծել։ Ձեր օգնությամբ, ձեր խորհուրդներով եւ եթե ինձ հետ ինչ-որ իմ ճանապարհով ուզենան անցնել, խնդրեմ, դեմ չեմ, միասին կանցնենք։ Նորից եմ ասում, արդյունքները ես տեսել եմ, այնպես չի, որ օդից վերցրել եմ, փորձել եմ։ Ես գոհ եմ եղել եւ կետո դիետայից, գոհ եմ եւ կարնիվոր դիետայից, բայց ամեն անգամ բաց եմ թողել վերջնական արդյունքի հասնելու շանսը, տարբեր պատճառներով, դա եւ նաեւ հոգեբանական խնդիրներ եւ տարբեր պրոբլեմներ եւ ինչու՞ չէ ամենագլխավորը տնտեսական խնդիրն է, որը իմ կարծիքով դա ամենաթանկ հաճույքն է, որովհետեւ ածխաջրեր պարունակող ուտելիքները բնականաբար էժան են, մատչելի, իսկ այդ երկու տեսակի դիետաներն էլ սննդակարգերը ես կարծում եմ, որ դրանք ուղղակի ապրելակերպ են, որ պետք է մինչև վերջ տանել, ու յուրաքանչյուր ամեն ինչը պետք է մինչև վերջ տանել, եթե կարող ես։ Այս ալիքը սկսելուց ես 5 տարի մտածում եմ այդ մասին, ընդ որում մենք շատ եմ նայել յութուբյան ալիքներում, դա ռուսական, ուկրաինական կանալներում է եղել, մարդիկ նիհարել են, կա մարդ, որ հետադարձել իր հին ճանապարհին, կա մարդ, որ ինչ-ինչ պատճառներով ալիքը փակեց, ինչպես ասում են, ճակատագրերը չիմացանք, բայց մարդիկ կան, որ մինչև այսօր, ճիշտ է, ոչ կարնիվոր դիետայով, տարբեր դիետաներով նորից եմ կրկնում, մարդիկ նիհարել են եւ իրենց քաշը պահպանում են։ Ճիշտն ասած, տանը կշեռք չկա, որ կոնկրետ ես իմ քաշը կշռեմ, բայց գիտեմ, որ 130-ից անց է, միգուցե 35-36, այդքան կլինի։ Ու սկսենք միասին, սիրելիներս, ինձ թվում է, որ այս անգամ այդ դժվարին ուղին կհաղթահարեմ։ Իսկ մնացած տարբեր բաների մասին կխոսենք հետագայում, կփորձենք, դուք ինձ հարցեր կտաք, ես ձեզ կպատասխանեմ, եթե հետաքրքրված եք քաշի կորուստով ու մաքուր սնունդով, միասին կանցնենք ճանապարհ, ովքեր ունեն այդպիսի խնդիրներ։ Կարնիվոր դիետայի կողմերը այնքանով են լավ, որ մարդ քաղց չի զգում։
Ես սնվում եմ 2 անգամ, մարդիկ կան, որ սնվում են 3 անգամ, բայց 2 անգամը ինձ թվում է ինձ համար բավարար է։ Մարդիկ սնվում են 3 անգամ նույնիսկ, եթե մարդ չի դիմանում, կարա 4 անգամ էլ սնվի, ուղղակի պետք է կալորիաները, ճիշտ է, կարնիվորում կալորիա չեն հաշիվում, բայց գոնե մոտավորապես իմանալ։ Ինձ հարկավոր է 1700-ից 1800 կիլոկալորիա նիհարելու համար։ Հա, ի դեպ, ջուր խմելը պարտադիր է։ Նախ կարնիվոր դիետայի ժամանակ մարդիկ շատ են ջուր խմում։ Ջուրը անպայման պարտադիր է։ Անպայման 2 լիտր եւ պլյուս ավել ջուր է պետք խմել, մաքուր ծորակի ջուր։ Ասացի, որ չես զգում քաղցի պահանջը, դա ուտում ես, ասենք, օրինակի համար ամսի 5-ից, այս ամսի 5-ից ես արդեն, ինչպես ասում են, ստարտը տված է։ Ճիշտ է, ամսի 5-ին ես բանջարեղեն եմ օգտագործել, այն որ ասում են սկսել մի քիչ խախտումներով, բայց արդեն 6-ից 7-ից ինքը կերել եմ հավի միս, կերել եմ խոզի միս, կերել եմ ձու եւ ջուր։ Չմոռանամ ասել սուրճի մասին։ Սուրճ ես խմում եմ։ Նորից եմ ասում, կան տարբեր տեսակի կարնիվոր դիետա պահողներ, մարդը ասում է, որ ընդհանրապես բուսականություն պետք է չլինի, համեմունքները եւ այլը, եւ նաեւ սուրճը։ Բայց սուրճը ես խմում եմ առավոտյան, նախ եւ գիտեմ մի բան, որ սխալ եմ անում, առավոտյան սոված փորին սուրճ եմ խմում, իհարկե այն ոնց որ ասում են արթնանալու համար, բայց մի բան էլ կա, ուզում եմ քչացնեմ սուրճը եւ միգուցե հետագայում չխմեմ, չգիտեմ, դեռ դա ընթացքում։ Խմում եմ այդ սուրճը, սև դառը սուրճ, սովորական սև դառը սուրճ։ Միս, ձուկ, այսօր պետք է ես նաև պատրաստեմ ձուկ։ Միսը, ձուկը, նորից եմ ասում, բոլոր կենդանական ծագումով սնունդները։ Հիմա մենք ասելով ես նկատի ունեմ եւ նաեւ իմ ապագա հետևորդներին։ Հիմա մենք ինչքանով միասին ճանապարհ կգնանք, դա կյանքը ցույց կտա, բայց ես կցանկանամ, որ դա երկար, հաճելի եւ իհարկե միևնույն ժամանակ բարդ ուղի կլինի, տեսնենք ինչ կլինի, բայց ցանկությունը շատ մեծ է եւ նիհարելու եւ ալիքը վարելու։ Այսօր երևի այսքանը, խնդրում եմ միացեք իմ ալիքին, բաժանորդագրվեք, իմ առաջին հետևորդներ եւ անցնենք մենք միասին այդ դժվար ճանապարհը։ Նորից եմ ասում, կներեք ինձ, ինչպես ասում են, դա իմ առաջին խոսքն է, դա իմ առաջին եթերն է, կներեք այն բանի համար, ինչ որ մի բան այնպես չէ, ինչ որ մի բան գեղեցիկ չէ, դա էլ միգուցե չէ, հաստատ մենք կշտկենք միասին։ Որպես սկսնակ ես ուզում եմ, որ
միասին անցնենք, նորից եմ ասում, այդ դժվար, բայց միևնույն ժամանակ հաճելի ուղին։ Ստեսություն սիրելիներս, խնդրում եմ հետևել իմ ալիքին, գրանցվել, սեղմել զանգակի կոճակը և լայքել, ինչու չէ նաև դիզլայքել ալիքը առաջնորդելու համար։ Ստեսություն, շնորհակալություն։